Քուրաշքն ամենօր ուղերձների շարքը։ 1 սեպտեմբերի 2022 թվական։ Լավ է լինելու։ Սիրելի բարեկամ, երբևէ լսել ես, թե ինչպես է մայրը արձագանքում, երբ երեխան վայր է ընկնում և սկսում լաց լինել, ինչպես է նա գրկում երեխային, բարձրացնում, ստուգում վնասվածքները և հետո քաջալերում ու մխիթարում նրան։ Ինչ շատ է դուր գալիս, երբ մայրը իր երեխային հանգստացնելիս ասում է. «Մի լացիր, ամեն բան լավ կլինի, այս ամենը շուտով կանցնի»։ Եթե դու էլ կյանքի քո ընթացքի մեջ սայթաքել ես, վայր ընկել ու ցավից ասես փոքր երեխայի պես ուզում ես լաց լինել, ապա այս առավոտ առաջարկում եմ լսես, թե ինչ է ասում քեզ քո երկնային հայրը։ «Իմ գրկում մնա, ամեն բան կանցնի, ամեն բան լավ է լինելու»։ Երեխաներդ անկառավարելի են դարձել, նյարդերդ այլևս չեն բավականացնում։ Համբերիր և հույսը Տեր Աստծո վրա դիր, ամեն բան լավ է լինելու։ Ունես վճարումներ, սակայն չգիտես, թե ինչպես և ինչ գումարով ես դրանք անելու, աղոթիր, աշխատանք փնտրիր, դարձիր կարգապահ ու պարտաճանաչ և այդ ամենի մեջ հույսը Տեր Աստծո վրա դիր, ամեն բան լավ է լինելու։ Վախեր ունես կապված առողջությանդ, երեխայիդ կամ քո սիրելի մեկի առնչությամբ, վստահիր քո երկնային հոր խոստումներին, մի հավատասուտ մտքերին և հույսդ Տեր Աստծո վրա դիր, ամեն բան լավ է լինելու։ Դժվարին որոշում կայացնելու առջև ես կանգնած և չես կողմնորոշվում, թե որն է ճիշտ ընտրությունը։ Իմաստություն խնդրիր Տիրոջից, Աստվածաշնչյան սկզբունքները դարձրու քո որոշման հիմքը և հույսը Տեր Աստծո վրա դիր, ամեն բան լավ է լինելու։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, ամեն բան լավ է լինելու, որովհետև դու որոշել ես այս կյանքը ապրել ոչ թե մյուս մարդկանց նման, այլ որպես Քրիստոսի աշակերտ։ Աստծո խոստումները Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունած նրա զավակների համար են։ Եվ ես հույս ունեմ, որ դու Քրիստոսի նվիրյալ աշակերտն ես։ Ընթերցենք Հովհաննեսի ավետարան առաջին գլուխ 10-13 խոսքերը։ Նա աշխարհի մեջ էր, և աշխարհը նրանով արարվեց, սակայն աշխարհը նրան չճանաչեց։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին, սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան և հավատացին նրա անվանը, իշխանություն տվեց Աստծու որդիները լինելու։ Նրանք չծնվեցին ոչ արյունից, ոչ էլ մարմնի ու մարդու կամքից, այլ ծնվեցին Աստծուց։ Մեր վերքերի ու ցավերի, անկումների ու անհաջողությունների մեջ հրաշալի է գիտակցել, որ մեր բարի հայրը հոգ է տանում մեզ համար։ Նա քեզ հետ է, նա պաշտպանում է քեզ, նա միջամտելու է քո իրավիճակին իր գերբնական հպումով և ամեն բան լավ է լինելու։ Ամեն բան լավ է լինելու, քանի որ Աստված, ում հուսացել ես քո ողջ էությամբ, տիրում է ողջ տիեզերքում և նաև քո կյանքի յուրաքանչյուր իրավիճակի մեջ։ Ընդունիր նրա խաղաղությունը, նրա օգնությունն ու առաջնորդությունը, հենց սա է այսօրվա իմ աղոթքը քեզ համար, ամեն բան լավ է լինելու։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով Արման Մանուկյան։